Bunun hayırım yanı, mek mi analuyen? Mi analuyen bayisi mekin? Ampayman, ampayman. Meret çat mı artık? Çat hayır. Over mü tasım hayastan yapaga yamar. Hayastan hamar pek kasagır mı yanan? Ayo, bıtangvatsa. Hiç pek ya, ne hiç koç Բդի ամեն մեկս ոտի կանգնենք, ոտի կանգնենք, որ պայքարենք, այս իշխանություններին մենք ոնց են ասեմ, լարենք։ Իրոք վտանգված է, բա ի՞նչ է։ Բա իրանք որ ասում են Արցախը ապագա ունի Ադրբեջանի կազմում, վտանգված չի։ Ամեն դեպքում շնորհակալ ենք։ Ասում եմ, եթե ես վերջին նոր կեսարա գյուղից եմ։ Սևակը եթե ծաղն էր, որ ասում են մարդ կա, ելել է, հիմա ասեն հայ կա, պատերի տակը նստած, բամբասան կանեմ, իսկ հայեր կան, որ ձեր նման այսենց պայքարեմ են, ես դուք էլ որ չլնեք, ես երկրի վիճակ իրոք ինչ վիճակ է, անպայման, անպայման, հայ լերթին կարող է հիմա չկարնամ, բայց մայիսին պետք է միանամ հանրահավաքին, մեծ հանրահավաքին, իմ հետ էլ շատ ընկերներ, իրոք կլնեն։